Ադրբեջանա իրանական լարվածության ֆոնին ԱՄՆ պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչը անդրադարձել է Թեհրանի անվտանգային գերատեսչության բացահայտմանը, որ Իրանում մահաբեկչությունը համակարգել է Ադրբեջանի քաղաքացին։ Մենք շատ պարզ ասել ենք, որ Իրանը սպառնալիք է տարածաշրջանի համար։ Մենք կշարունակենք կանգնել մեր գործընկերների կողքին, աջակցել նրանց և ի վերջո դիմակայել այն ապակայունացնող ազդեցությանը, որը ներկայացնում է Իրանը և իր տարածաշրջանը շրջանում և գուց է դրանից դուրս։ Միացյալ Նահանգները փափուկ բարձ է դնում Ադրբեջանի գլխի տակ, մեկնաբանում է Իրանագետը։ Այդ երկիրը մի կողմից մեծացնում է տարբեր ուղղություններով ճնշումները Իրանի վրա, մյուս կողմից շարունակում ատոմային միջազգային կառույցի հետ քննարկումներն ու նախաձեռնում բանակցային գործընթաց։ Քաջակցությունը կարծում եմ այս փուլում ամենայն դեպս կսահմանափակվի Թուրքիայի, Սաուդյան Արաբիայի, միգուցե նաև Իսրայելի կողմից Ադրբեջանի հովանավորությամբ, և եթե կարողանա Ադրբեջանը ազդել Իրանի հյուսիսային շրջանների անջատողական խնդիրներին, ապա ևս մի կորցիկակազմ կնի և բավականին լուրջ կորցիկակազմ Իրանի վրա ազդելու։ Թյուրքալեզու ժողովրդների 9-րդ գագաթնաժողովի ժամանակ Ադրբեջանի նախագահը պահանջներ է ներկայացրել Իրանին։ Իրանում ապրող ադրբեջանցիների մասին նշել է, թե զրկված են դպրոցներում մայրենի լեզվով կրթություն ստանալու իրավունքից։ Ալիևը նույնիսկ ասել է Իրանում ապրող ադրբեջանցիների թվականակը 40 միլիոն, կարծես ակնարկելով, որ ժամանակն է զբաղվել նաև նրանց խնդիրներով։ Իսկ նոյեմբերի 8-ին Ալիևը Շուշիից ոչ միայն Հայաստանին, այլև Իրանին էր սպառնում պատերազմով։ Իրանագետը նշում է, Ալիևը բավականին հարմար պահ է ընտրել որոշակի քայլեր անպատիժ ձեռնարկելու համար, հաշվի առնելով Իրանի ներքին խնդիրները։ Իրանցիների գնահատմամբ Ալիևը մեծախոսության խնդիր ունի։ Դատելով Հայաստանի այդ հարաբերություններում և հաղթանակը ճակատն հարստացած Ադրբեջանի, որոշակի ինքնավստահություն կա, հավանաբար արտաքին ուժերի կողմից տրված և Իրանի համար հավելյալ ուկրաինական սցենարով կարելի է խնդիրներ ստեղծելու նպատակը հետապնդում Ադրբեջանը։ Ադրբեջանի դեսպան Ալի Ալիզադեն է կանչվել Իրանի արտգործնախարարություն։ Իրանը դժգոհություն ու բողոք է հայտնել կապված Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաների ոչ բարեկամական հռետորաբանության և Ադրբեջանի լրատվամիջոցներում հակաիրանական քարոշության հետ։ Ադրբեջանի դեսպանը ափսոսանք հայտնելով ստեղծված իրավիճակի համար հայտարարել է, որ բողոքն անմիջապես Բաքու կփոխանցի։ Բաքվի պատասխանը չի ուշացել։ Ադրբեջանում Իրանի դեսպանին են կանչել արտգործնախարարություն։ Փոխադարձ դժգոհություն հայտնել արդեն հակա-ադրբեջանական քարոշչության զրպարտչական արշավի վերաբերյալ։ Գարիկ Միսակյանը Իրանի դեմ պատերազմի հավանականությունը ցածր է համարում։ Տարածաշրջանի երկրները ապակայունություն չեն ուզում։ Իրանը բավական անկանխատեսելի պետություն է, եթե խնդիրը գնա Իրանի տարածքային ամբողջականության մեջ, այսինքն կարող են տուժել գրեթե բոլորը տարածաշրջանում։ Կարծում եմ առավելագույն ճնշում են գործադրելու Իրանի վրա ներքին փոփոխությունների ասնելու համար, նաև օգտագործելով այն բողոքը, որը կա Իրանում։ Դա հավելյալ գործիքակազմ է Իրանում որոշակի համակարգային փոփոխությունների հասնելու կամ Իրանին ստիպելու ավելի տրամադրված մասնակցել բանակցային գործընթացին։ Այդպիսով արևմուտքը հնարավորություն կունենա միջուկային ծրագրից բացի բանակցային գործընթաց ներառել նաև այլ թեմաներ, այդ թվում Իրանի հրթիռային ծրագիրը։ Մեղրի Ղուկասյան, Անդրանիկ Հարությունյան, Երկիրն Այսօր։